Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Վրաստանում կան կորոնավիրուսի 5-րդ ալիքի բոլոր նախանշանները։ Օրական դրական գործակիցը հասնում է գրեթե 10%-ի։ Կլինիկաները ծանրաբեռնված են կորոնավիրուսով հիվանդներով։ Ըստ վերջին տվյալների, Վրաստանում վարակի մակարդակը 9.77% է։ Ավելացել է նաև մահվան դեպքերը։ Միևնույն ժամանակ պատվաստումների ցուցանիշը կտրուկ նվազել է։ Համաճարակաբանական իրավիճակը շարունակում է մնալ բավականին բարդ։ Անցած օրվա ընթացքում ավելի քան 40 մարդ մահացել է, կլինիկաները գեր բնակեցված են։ Թբիլիսիում հիվանդանոցային հատվածի բեռը ավելի փոքր է, քան մարզերում, քանի որ մայրաքաղաքն ունի պատվաստման ավելի բարձր մակարդակ։ Այս մասին ասել է առողջապահության փոխնախարար Թամար Գաբունյան։ Փոխնախարարը մտահոգություն հայտնեց հատկապես մարզերում իմունիզացիայի ցածր մակարդակի վերաբերյալ։ Այսօրվանից սկսվել է այսպես կոչված պատվաստումների մարաթոնը, որը մեզ հնարավորություն կտա ակտիվ պատվաստումներ կատարել գյուղերում և մարզկենտրոններում։ Ընտրվել է 50 բնակավայր։ Թբիլիսիի թիմերի հետ միասին մարաթոնին ակտիվորեն կներգրավեն տեղացի բժիշկները, նշել է Գաբունյան։ Վրացի փորձագետներն ահազանգում են և նշում, որ երկրում պատվաստումների մակարդակը կտրուկ նվազել է։ Այս պահի դրությամբ 900,916 մարդ ամբողջությամբ պատվաստվել է 2 դեղաչափով, ինչը կազմում է չափահաս բնակչության միայն 31.5%-ը։ Սամսխե ջավախքում էլ վարակվածների ընդհանուր թիվը դարձել է 11,428։ Անցած օր ու գիշերվա ընթացքում հայտնաբերվել է 40 նոր դեպք, այստեղից 5-ը Ադիգենիում, 15-ը Ախալցիխեում, 5-ը Ասպինձայում, 11-ը Ախալքալաքում, 3-ը Բորժումիում և 1 դեպքը Նինոսմինդայում։ COVID կլինիկաներում բուժվում է 155 մարդ, 1 օրում ապակինվել է 62 պացիենտ և ընդհանուր վիրուսն հաղթարած անձանց թիվը կազմել է 11,124։